Հապկանդամ երկրների ղեկավարները Մոսկվայում կստորագրեն բազմակողմ փաստաթղթեր, այդ թվում կազմակերպության հավաքական անվտանգության խորհրդի հայտարարությունը։ Հիշեցնենք, որ նիստին մասնակցելու համար Մոսկվայում է նաև Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Անդամ երկրների ղեկավարները կքննարկեն ռազմական համագործակցության խորացման հարցեր։ Ոստիկանությունից հայտնել են, որ Երևան մտնող հիմնական մայրուղիներից ավտոերթով մայրաքաղաք հասած ցուցարարներից 91-ը բերման են ենթարկվել, կան նաև տուգանային հրապարակ տարված մեքենաներ, թե քանիսը դեռևս հայտնի չէ։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը 2022 թվականի մայիսի 16-ից մինչև հունիսի 7-ը հայտարարում է հանրակրթական ուսումնական հաստատությունների ուսուցիչների կամավոր ատեստավորման հայտերի ընդունելություն։ Այս տարի ատեստավորումը կիրականացվի 5-ից 12-րդ դասարաններում բոլոր առարկաները դասավանդող ուսուցիչների համար։ Անկախ դասավանդած առարկաների քանակից ուսուցիչը կարող է ատեստավորման հայտ ներկայացնել միայն մեկ առարկայից իր ընտրությամբ։ Աջակցություն տեխնոընկերություններին նոր մասնագետ ներգրավելու համար ծրագրով պետությունը պատրաստ է վերադարձնել նոր ստեղծված աշխատատեղերի համար վճարված եկամտահարկի 50%-ը, տեղեկացնում են Հայաստանի կառավարությունից։ Նպատակը երկրում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի զարգացմանը նպաստելն է ներդրումային մրցունակ միջավայր ստեղծելը։ Լիտվայի նախագահ Գիտանաս Նուասեդան պաշտոնական այցով ժամանելու է Հայաստան մայիսի 19-ից 20-ը։ Նուասեդան հանդիպելու է Հայաստանի նախագահ Վահագն Խաչատուրյանին, վարչապետ Նիկոլ Փաշինյանին, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանին։ Հանդիպումների ընթացքում քննարկվելու են Կովկասյան տարածաշրջանում անվտանգության իրավիճակը եւ այլ հարցեր։ Լիտվայի նախագահը հանդիպելու է նաեւ ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին III-ի հետ։ Հայաստան այցից հետո Նուասեդան մեկնելու է Ադրբեջան։ Ադրբեջանի ռազմաութային ուժերի զինծառայողները մեկնել են Թուրքիայի Քոնյա քաղաք մասնակցելու Անատոլյան Ֆենիքս 2022 միջազգային որոնողափար կարարական զորավարժություններին։ Հաղորդվում է, որ զորավարժություններն անցկացվելու են մայիսի 16-ից 27-ը։ Դրանցում կիրառվելու են նաև Ադրբեջանի ռազմաութային ուժերի ավիացիոն միջոցները։ Թուրքիան իր պայմաններն է առաջ քաշել Շվեդիայի և Ֆինլանդիայի առաջ նրանց ՆԱՏՕ ընդունելու հարցում համաձայնություն տալու համար։ Թուրքիայի արտաքին գործերի նախարար Մևլութ Չավուշօղլուն ասել է, թե այդ երկրներն աջակցում են քրդական ՊԿԿ խմբավորմանը, որը Թուրքիայում համարվում է ահաբեկչական։ Անկարայի պահանջն այն է, որ այդ երկրները դադարեցնեն աջակցությունը քրդերին և կասեցնեն արտահանման սահմանափակումները դեպի Թուրքիա։ Շվեդիայի ՆԱՏՕ-ի անդամակցելու գործընթաց կարող է տևել մոտ 1 տարի, այս մասին հայտարարել է երկրի վարչապետ Մագդալենա Անդերսոնը։ Նրա խոսքով իշխանությունները պատրաստ են, որ ճանապարհին կարող են որոշակի դժվարություններ առաջանալ, ինչպես օրինակ Թուրքիայի արդեն իսկ արտահայտած դիրքորոշումն է։ Ռուսաստանը պարզապես չի համակերպվի Ֆինլանդիայի և Շվեդիայի ՆԱՏՕ-ին անդամակցության հետ, Ռիանովեցիի փոխանցումը, այս մասին հայտարարել է Ռուսաստանի փոխարտգործնախարար Սերգեյ Ռյապկովը, կոչանելով արևմուտքին այս հարցում պատրանքներ չունենալ։ Ռյապկովը հավելել է, որ առանձին խնդիր է, թե Ռուսաստանն ինչպես կապահովի իր անվտանգությունը ՆԱՏՕ-ի ընդհանուր կոնֆիգուրացիայի փոփոխությունից հետո։